ունենք երկրում տարբեր գործընթացներ, որոնք հասարակության օրակարգի հետ կապ չունեն ըստ էության, այլ թեև համանդրական փոփոխությունները, որի հետ կապված ես գոնե մեկ հարց չեմ լսել ինձ ուղված, որևէ մեկին չի տակվում, թե այդ նոր համանդրության տեքստում ինչ է գրված լինելու, որովհետև ցանկացած պարագայում իրավունքի գերիշխանությունը առաջին հերթին ենթադրում է իրավական պրակտիկայի, իրավական նորմերի կիրառում, այսինքն բովանդակային մասը, պետության որակի մասին է խոսք գնում, և նոր հետո տեքստի մեջ, որովհետև ամենայն դեպս ես իհարկե չեմ կարդացել, բայց բազմաթիվ անգամներ եմ լսել, որ օրինակ 36 թե 5 թվականի ստալինյան սահմանադրությունը, կարելի ասել, շատ ժողովրդավարական սահմանադրություն է եղել, մարդու իրավունքների պաշտպանության բազմաթիվ դրույթներով և այլ և այլ, բայց դա բացարձակ չխանգարեց, որպեսզի 37 թվականին սկսվեն այդ համատարած հետապնդումները, ունեցանք բազմաթիվ գնդակահարվածներ, բռնադատվածներ, այնպես որ առաջերթին իհարկե կիրառման մեջ մենք պետք է տեսնենք այդ որակը. Ցանկացած պարագայում կարծեք թե միանշանակ է, որ այնինչ մինչև հիմա մենք ունեցել ենք, որևէ ձևով չի ապահովել այդ որակ կոչվածը։ Հիմա սահմանադրական փոփոխություններ նախաձեռնելով ժառանգությունը երեք սկզբունքային մոտեցում է ներկայացել իշխանություններին, և այդ սկզբունքային մոտեցումներն են, որ պետք է երաշխավորեն, այսպես ասեմ, փոփոխությունների իսկապես բարեփոխում լինելու հանգամանքը, և ոչ թե հերթական անգամ վերարտադրության ինչ-որ նոր մեխանիզմի կյանքի կոչումը, որովհետև ցանկացած պարագայում, եթե մենք ուշադրություն ենք դարձնում, այդ ընթացակարգերը, եթե ապահովված չեն, ապա ընդամենը դառնում է հերթական վերարտադրության սխեման, ինչը տարիներ շարունակ տեսել ենք։ Որոնք են այդ երեք կարևորագույն կետերը։ Առաջերթին, բնականաբար, այն 11 կետերն են, որ դաշնակցության հետ միասին մենք դեռևս 2010 թվականին, եթե 11 թվականին միասին ներկայացրեցինք և ազգային ժողովին, և Վենետիկի հանձնաժողով ուղարկեցինք, երկրորդ հերթին ընդդիմությանը վերահսկիչ լծակներ տրամադրելն է, և երրորդ հանրաքվեից հետո, անմիջապես հետո արտահերթ ընտրություններ անցկացնելը։ Նույնիսկ եթե այսօրվա այդ աշխատանքային խմբի կողմից առաջարկված նախագծին խոշոր աշխատ ուշադրություն դարձնենք, ապա միանշանակ հենց այդ նախագիծը հիմնավորում է, որ Սերժ Սարգսյանը պետք է անմիջապես հրաժարական տա նոր սահմանադրության ընդունումից հետո, պարլամենտական կառավարման համակարգից հետո, որտեղ իրենք հիմնավորում են, որ այս սահմանադրությունը մարդակենտրոն չէ, նախագահական ինստիտուտը արդյունավետ չէ, կիսանախագահական ինստիտուտը արդյունավետ չէ, ուստի արդյունավետը պարլամենտականն է, եթե արդյունավետ է, նշանակում է անարդյունավետը ինչ ենք պահում այդ դեպքում։ Ես իհարկե համոզված եմ այդ, այսպես ասեմ, եթե հայեցակարգային գաղափարական մոտեցմամբ մոտենանք, ես 90-ականների սկզբից ժառանգությունը բնականաբար իր ձևավորումից հետո պարլամենտական համակարգի կողմնակիցներ ենք, բայց մենք չենք ուզում, որ պարլամենտական համակարգը ևս վարկաբեկվի այնպես, ինչպես նախագահական կամ կիսանախագահականը վարկաբեկվեց, որովհետև այն ընթացակարգերը, որոնք եղան, այն գործընթացները, որոնք եղան այս սահմանադրության ընդումից սկսած 95 թվականից մինչև հիմա, որևէ ձևով չարդարացրեցին կամ դրական խոսքեր թույլ չտվեցին ասել այս սահմանադրության վերաբերյալ։ Հիմա վերադառնալով նոր
սահմանադրությանը, որը փորձում են պարլամենտական լինի, ես մտավախություն ունեմ, որ դա լինելու է, դրա արդյունքում լինելու է մոտավորապես ԽՄԿԿ տարբերակ Գենսեկի գլխավորությամբ, որը Գերագույն խորհրդի նախագահության նախագահն է, եւ ըստ էության հավերժ, կարելի ասել ճակերտավոր, իշխում է կառավարման համակարգում։ Մի փոքր բնականաբար տրանսֆորմացված կլինի, այնուամենայնիվ 21-րդ դարում է, մոտավորապես երևի թե կլինի Գերմանիայի ժողովրդական պետության գդահի դեմոկրատական պետության նման, որովհետև այնտեղ բացի այսպես ասեմ կոմունիստական կուսակցությունից կար գյուղացիական ինչ-որ այլ կուսակցություն, աշխատավորական մեկ այլ կուսակցություն, երկու-երեք կուսակցություն դες կողքից լինում են, բացի գլխավոր կուսակցությունը, բայց էությունը նույնն է, մոտավորապես այդպես էլ հիմա կլինի, եւ եթե մենք այս պրոցեսը թույլ տանք, որ իշխանությունները շարունակեն մինչև վերջ, ապա մենք կունենանք իրենց ժամանակացույցով հաստատված հանրաքվեին փուլ, իհարկե մարդիկ չեն մասնակցի, օրինակ Գեղարքունիքի մարզում կարող շատ քիչ բնակիչ լինի, բայց արդեն 99% կգրեմ, որ կողմ ենք քվեարկել երևի թե։ Դրանից հետո կունենանք հերթական խորհրդանական ընտրություններ, որտեղ հանրապետական կուսակցությունը իր ուզած թվերը կխփի, ու այդպես առաջ կշարժվենք։ Ցանկացած պարագայում սահմանադրական փոփոխությունները կարևոր լինելով, պետք է նորից մեկ անգամ կրկնեմ, դա հասարակությունը հուզող թեմա չէ։ Գալով արդեն հասարակությանը հուզող թեման, ես կարծում եմ այն ընդամենը մեկ նախադասության մեջ է տեղավորվում, արմատական իշխանափոխություն և բարեփոխումների կյանքի կոչում։ Ըստ էության այդ բարեփոխումներին էր նաև միտված 12 կետերը, որը առաջարկեց խորհրդանական 4 ընդդիմադիր ուժերը։ 4 ընդդիմադիր ուժերի կողմից առաջարկված կետերի կյանքի կոչման դեպքում մենք կունենանք իսկապես որակյալ փոփոխություններ, բայց իշխանությունները որևէ քայլ չեն կատարել այդ ուղղությամբ, որևէ կետի ուղղությամբ։ Իմիջիայլոց ձեզ տեղեկացնեմ, որ տուգանքների նվազման հարցը ոչ թե այս կառավարության ձեռքբերումն է, այլ դեռևս նախորդ կառավարությունը նմանատիպ օրինագիծ արդեն պետք է ներկայացներ, որովհետև ազգային ժողովում քննարկումներ տեղի ունեցան, և այդ քննարկումների արդյունքում որոշում կայացվեց, որ անհրաժեշտ է այդ փոփոխությունները իրականացնել։ Ուստի միանշանակ է ամենայն դեպս մեզ համար, որ որևէ կետ չի կատարվել, բայց որևէ կետ չկատարվելով հանդերձ մենք չենք կարծում, որ այսպես ասեմ հարվածի ուղությունը պետք է լինի կառավարությունը, ինչպես և նախորդ կառավարության պարագայում բազմիցս ասել եմ, որ կառավարությունը միայնակ չի գործում, դա ամբողջական իշխանություն է, իր դեֆակտո նախագահով, իր դեֆակտո պարլամենտով, այնպես որ մեզ համար միանշանակ է, որ միայն ամբողջական իշխանափոխության պարագայում է, որ մենք կարողանանք իրավիճակի փոփոխություն իրականացնել։ Ինչ վերաբերում է դաշնակցության կողմից հանրավաճին չմասնակցելուն, ապա դրա մասին արդեն իրենք մեկնաբանություններ տվել են, ես չեմ կարծում ինչ-որ առանձնատուկ նոր մեկնաբանության կարիք կա, հույս ունենամ, որ անկախ այդ միտ կետից, որը հասարակության միանշանակ ամենահուզող հարցը չի, հետագայում հոկտեմբերի 10-ից հետո իրենք այլ մոտեցում կիրականացնեն, այլ դիրքորոշում կհայտնեն գործնական իմաստով, և շարունակեն համատեղ պայքարը, հատկապես որ իրենք դեռևս իրենց ասացի համաձայն դեռևս վերջնականական պատասխան չունեն իշխանություններից, արդյոք իրենց ներկայացված առաջարկներն ընդունում են իշխանությունները, թե ոչ։ Կարծում եմ ժամանակը ցույց կտա, թե գործընթացները ինչ ուղղությամբ կզարգանան այս ուղղությամբ։